Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Կոտայքի մարզի Մարմարի գյուղի մի բնակիչ ապոյնի պահում է զենք զինամթերք։ Տեղեկությունն իրացվեց ոստիկանության Մալաթիայի բաժնի ծառայողների հետ համատեղ։ Հունվարի 25-ին ժամը 21:30-ին մայրաքաղաքի Լենինգրադյան փողոցում ձերբակալվեց և Range Rover մակնիշի մեքենայով հանդերձ բաժին ներկայացվեց մարմարիկցի 34-ամյա տղամարդը։ Նա հայտնեց, որ մեքենայի սրայի պահոցում պահում է Մակարով տիպի ատրճանակ, որը որևէ հաշվառում չունի, անօրինական է։ Իսկ Բեռնախցիկում կան իրավամբ հաշվառված ինքնաձիգներ և ռազմամթերք։ Մեքենան տեղափոխվեց ոստիկանության Մալաթիայի բաժնի պահպանվող հատուկ տարածք, մեքենայատերը ձերբակալվածների պահման վայր։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում հունվարի 30-ին մեքենայի խուզարկության ժամանակ 34-ամյա տղամարդը սրայից ներկայացրել է Մակարով տիպի ատրճանակ և երկու փամփուշտ, իսկ Բեռնախցիկից իրավամբ հաշվառված երկու ինքնաձիգ, մեկ պայեստատուփ 30 փամփուշտով, 4 տուփ փամփուշտ, մեկ դատարկ փամփշտատուփ։ Մեքենայի սրայից նաև հայտնաբերվել է դանակ։ Նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։